նամակագրությունն է հրապարակել ժամանակին։ Այնտեղ հույս կար, որ ռուսները ուղղաթիռներով կարող են տեղափոխել Արցախյան վերնախավին։ Կար այդ տարբերակը, կար այդ հույսը, եւ ինչու չի ստացվել։ Չեմ կարա ես այդ գրառումները մեկնաբանեմ, ես հույսով եմ, տա Աստված, որ գերեվարված անձինք վերադառնան եւ ձեր բոլորի հարցերի պատասխանները կտրվեն հենց իրենց կողմից։ Ես նաև ուզում եմ այդ կոնտեքստում անդրադառնալ վերջերս համացանցում ի հայտ եկած տեղեկություններին, որը տարածել է ադրբեջանական կառավարության կից գործող կայքերը եւ ցավոք սրտի նաև Հայաստանի որոշ իրենց արբանյակներ փորձել են դրանք տարածել, ներկայացնել, որ իբր գերեվարված անձանց կոորդինատները տրամադրվել են իմ կողմից, որը ոչ թե միայն սուտ է, այլ դա հորինված թեզեր է հենց հայկական կողմը մոլորեցնելու համար եւ երեկ փաստաբան Ռոման Երիցյանը նաև անդրադարձավ, թե ինչպես են գերեվարվել այդ անձինք։ Ուզում եմ զուտ անդրադառնալ, քանի որ համացանցում եւս տարածվել է, որ Ռուբեն Վարդանյանի Հայաստան տեղափոխման ընթացքում ինչ-որ կոորդինատներ ա տրամադրվել։ Ուզում եմ նշել, որ ոչ մեկ թաքնված չէր։ Ադրբեջանական կողմը շատ լավ տիրապետում էր, ով որտեղ ա գտնվում։ Ռուբեն Վարդանյանին չեն ձերբակալել թաքստոցում, ինչ-որ բունկերում, անտառում, այլընտրանքային ճանապարհներով դուրս գալու ժամանակահատվածում։ Ինքը տեղափոխվել է, փորձել է, ինչպես բոլորը, տեղահանվել դեպի Հայաստանի Հանրապետություն այդ ժամանակահատվածում գործող միակ ճանապարհով, Լաչինի միջանցքով։ Շատ լավ իմանալով, որ ճանապարհին կան բազմաթիվ ադրբեջանական հենակետեր, հենց Ստեփանակերտից դուրս գալուց Շուշիի մատույցներում եւ նաեւ կար Հակարի կամուրջում գտնվող ադրբեջանական հսկիչ անցագրային կետ, որտեղ բոլոր անցնող անձինք ստուգման են ենթարկվել։ Եվ շատ լավ իմանալով, իմ կարծիքով, որ գերեվարման համար եւ ձերբակալման համար ինքը ադրբեջանական կողմից ունի նման, կա նման որոշում։ Եվ ինքը չի թաքնվել, ինքը մեքենայով դուրս է եկել, ինչպես բոլորը, եւ գերեվարվել է Հակարի կամուրջում։ Այսինքն անտրամաբանական է նշել, որ ինչ որ մեկը պետք է կոորդինատներ տրամադրել, որ իրեն ձերբակալեն։ Իսկ Սամվել Բաբայանին ինչպես է հաջողվել դուրս գալ։ Ինչպես բոլորին։ Սամվել Բաբայանը միակ մարդ չի, որ Ադրբեջանին հետաքրքրող միակ մարդ չի, ով դուրս է եկել անվտանգ։ Դուրս են եկել նաև գործող պաշտոնյաներ, դուրս են եկել պաշտպանության բանակի հրամանատարներ, Արցախյան շարժման ակտիվիստներ, Արցախյան առաջի պատերազմի ակտիվ մասնակիցներ, ինչպես բոլորը, այնպես էլ ինքը։ Ինչպես ես նշել եմ, կար ցուցակ, որը ներկայացված էր Ադրբեջանի կողմից, որ նշված մարդիկ պետք է մնային եւ իրենց մասով կլիներ առանձին որոշում։ Այդքան։ Պարոն Շահրամանյան, Սամվել Բաբայանը նույն այդ տեղահանման օրերին, պատերազմի օրերին, այդ սեպտեմբերյան, այսպես կարծես թե թելում էր իշխանության թելը, ամբողջ մեղադրելով Արցախի ղեկավարությանը, հիմա կարծես թե ընդդիմադիր է դարձել։ Դուք հավատում եք նրա այսպես ընդդիմադիր լինելուն, թե նախընտրական պրոցեսները փորձում է նաև Հայաստանի քաղաքական դաշտում այսպես իր տեղը գտնել։ Ես Սամվել Բաբայանի հետ շփվում եմ որպես Արցախյան ազգային ժողովի երկրորդ քաղաքական ուժի ղեկավար եւ ձեր նշված դիրքորոշումների հետ կապված ինձ թվում է դուք հարցերը կարող եք ուղղել իրեն, չեմ կարող ավել բան ասել։ Այս գործն էլ կարծես հենց իր, չէ, իր հաղորդմամբ հարուցված գործ է։ Ճիշտն ասած, ես տեղյակ չեմ, թե ում հաղորդմամբ է հարուցվել քրեական գործը, բայց եթե նաև չլիներ նման հաղորդում, ինձ թվում է դրա անհրաժեշտությունը կա, որպեսզի թե հետագայի համար, թե պատմության համար այդ հարցերը պարզաբանվեին, ստանային պատասխաններ։ Հուսով եմ, ժամանակը կգա, կգաղտնազերծվի եւ հասարակությունը եւս կիմանա ճշմարտությունը, ինչ ա տեղի ունեցել Արցախում։